Դեկտեմբերի 11-ի ամփոփ լրահոսով Իրական Լուրերը շարունակում է իր աշխատանքը Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում տաղավարում կաշխատի Սիրակոհանյանը բարև ձեզ։ Դեկտեմբերի 10-ին ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում նախնական տվյալներով համաձայնագրի կողմից արձակված գրակոցներից մահացու հրազենային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող շարքային Սենի Կաշոտի Արզումանյանը։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից՝ սկիզելով կորստյան ծանր վիշտը և զորակցություն հայտնելով զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, հարազատներին և ծառայակիցներին։ Նշվում է, որ ևս 2 զինծառայող վիրավոր է, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, ընդհանում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու ուղղությամբ։ Քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 9-րդ կայազորային քնչական բաժնում Հայաստանի քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 6-րդ կետերով հարուցվել է քրեական գործ Պաշտպանության նախարարության այն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայողի կողմից, նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող շարքային Սենի Կաշոտի Արզումանյանի մահացու հրազենային, իսկ ևս 2 պարտադիր ժամկետային զինծառայողի հրազենային վիրավորում պատճառել դեպքի արդիվ 2021 թվականի դեկտեմբերի 11-ին Պաշտպանության նախարարության այն զորամասի վերոնշյալ պարտադիր ժամկետային զինծառայողը ձերբակալվել է քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի առաջին և 6-րդ կետերով նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով նախաքննությունը շարունակվում է Իսկ այժմ այլ թեմաներից Հայաստանը հանձնարու է նպաստելու ժողովրդավարության ամրապնդման համաշխարհային առաքելությանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենի նախաձեռնությամբ առցանց անցկացվող հանուն ժողովրդավարության համաժողովին հանդես է եկել ելույթով։ Honorable President Biden, Excellencies, ladies and gentlemen. Պատիվ ունեմ այսօր ներկայացնել Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարության գագաթնաժողովին։ Հայաստանի քաղաքացիները չեն թերագնահատում ժողովրդի կառավարման արժեքը։ Մենք դրա համար պայքարել ենք մեր նորագույն պատմության ընթացքում։ 1991 թվականին քվյարկելով անկախության օգտին մենք նաև վերականգնեցինք բազմակուսակցական համակարգը և քաղաքական իրավունքների շրջանակը, որը կոչված է հզորացնել անհատ քաղաքացուն։ Վերջին 3 տարիների ընթացքում հայերը 2 անգամ նախընտրել են ժողովրդավարությունն ավտոտարիզմից։ Առաջինը տեղի է ունեցել 2018 թվականին ոչ բռնի Թավշյա հեղափոխությունը և դրան հաջորդած ազատ ու արդար արտահերտ ընտրությունները։ Երկրորդը տեղի ունեցավ 2021 թվականին ավերիչ պատերազմից հետո հայերը կրկին գնացին ընտրության, որպեսզի մենք չվերադառնանք անցյալի ճանապարհներին։ Իսկապես ժողովրդավարությունը մշտական աշխատանք է, որն ընթացքի մեջ է։ Մենք հանձնարու ենք Հայաստանում ժողովրդավարության ամրապնդմանը ժողովրդավարական ինստիտուտների հզորացման միջոցով, առաջ բերելով թափանցիկությունն ու հաշվետվողականությունը, մենք ծրագրում ենք կառավարման բարեփոխումներ և այնպիսի քաղաքականությունների իրականացում, որոնք կձևավորեն հավատ ինչպես Հայաստանում, այնպես էլ արտերկրի մեր գործընկերների շրջանակում։ Մինչև 2026 թվականը մենք նպատակ ենք ունեցել հասնել համեմատական ցուցիչների շարունակական բարելավումների, մասնավորապես համաշխարհային բանկի կառավարման համաշխարհային ցուցիչի 50 միավորից հասնել 60-ի և Transparency International-ի կոռուպցիայի Underlined Index-ի 49 միավորից 60-ի։ Մենք նաև դիտարկում ենք կլիմայի փոփոխության դեմ պայքարը որպես ժողովրդավարական կառավարման հիմնասյուն և հանձնարարում ենք ցածր արտանետումներով էներգետիկ ոլորտի և կենսունակ կանաչ տնտեսության կառուցմանը։ Ժողովրդավարությունն ամրապնդելու մեր ջանքերում մենք բախվում ենք բազմաթիվ մարտահրավերների։ Մեզ համար ամենամեծ մարտահրավերը մեր անվտանգությանը սպառնացող ռազմական բնույթի սպառնալիքներն են։ Մեկ այլ մարտահրավերը երկրի ներսում ժողովրդավարության համար պայքարը։ Այդ մարտահրավերը բարթանում է, երբ սպառնալիքներ են ի հայտ գալիս մեր սահմաններից այն կողմ։ Եթե մենք ուզում ենք վերականգնել ժողովրդավարության գրավչությունն ամբողջ աշխարհում, մենք պետք է մեկտեղենք ուժերը, միասին դիմակայելու այս մարտահրավերներին։ Հայաստանը հանձնարարու է նպաստելու ժողովրդավարության ամրապնդման համաշխարհային առաքելությանը և մենք հույս ունենք, որ մենք միայնակ չենք։ Մեր առանցքային խնդիրը պետականության և պետական ինստիտուտների կայացածության ցածր մակարդակն է և հիմնական անելիքը պետականության և պետական ինստիտուտների զարգացումը, որը մեր ապագայի միակ երաշխիքն է, նման համոզմունքի հայտնել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի Facebook-ի գրառման մեջ մասնավորապես ասված է.
2018 թվականին վարչապետի կարգավիճակում չի էլ հասցրել կարդալ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային թղթերը, այդ նույն ուժերը փսփսում էին, թե մեր իշխանությունը պատրաստվում է հանձնել հողերը։ Այդ միտքը կամաց-կամաց, քայլ առ քայլ, ականջ առ ականջ շրջանառության մեջ էր դրվում։ Նպատակը մեկն էր, որ եթե երբ գա Արցախի ու Հայաստանի շահերը զենքով պաշտպանելու ժամանակը, արժանահավատ հնչի միտքը, թե կռիվն ու պայքարն իմաստ են, ամեն ինչ վերևներում պայմանավորված է, հողերը հանձնած են եւ այս թեզերի միջոցով երկրի դիմադրող ականությունը զինվորի մոտիվացիան ու կամքը կոտրվեն։ Իսկ մինչ հնարավոր պատերազմը թուլանա երկրի դիրքը բանակցային սեղանի շուրջ։ Նման կոմբինացիաները իհարկե կառուցվում են դրսի եւ ներսի ուժերի սերտ համագործակցությամբ, եւ ներսում նմանատիպ խոսույթները ձևավորողները շատ հաճախ չնել կռահում, ինչին են մասնակցում, որովհետեւ ամենը մատուցվում է բարձր հայրենասիրական սոուսով։ Բայց վերնախավային նեղ շրջանակը չի կարող չիմանալ սեփական առաքելությունը, որ հիմնված է արտաքին ուժերի հետ փոխշահավետ համագործակցության վրա։ Արտաքին ուժերը տարածքներ, ներքին ուժերը իշխանություն։ 2020-2021 թվականներին առաջին մասը ստացվեց, երկրորդ մասը ոչ, բայց ինչպես տեսնում եք, ներքին հայրենասերները չեն հանդարտվում, որովհետև նրանց արտաքին գործընկերները առաքելությունը ավարտված չեն համարում։ Այստեղ տեղին է քննադատությունը կառավարության եւ պետական մարմինների հասցեին։ Իսկ ինչու չեք կանխում, իհարկե կան տասնյակ գործոններ, դրանցից առանցքայինը պետական ինստիտուտների կայացության աստիճանն է։ Այս է պատճառը, որ համարում եմ, որ մեր առանցքային խնդիրը պետականության եւ պետական ինստիտուտների կայացածության ցածր մակարդակն է եւ հիմնական անելիքը պետականության եւ պետական ինստիտուտների զարգացումը, որ մեր ապագայի միակ երաշխիքն է, իմ խորին համոզմամբ։ Թերևս շարունակելի։ Քաթարի պետություն աշխատանքային այցի շրջանակում հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը դեկտեմբերի 10-ի երեկոյան Դոհայում Հայաստանի Հանրապետության դեսպանատանը հանդիպել է Քաթարահայ համայնքի գործադիր մարմնի անդամների հետ։ Նախագահն իր խոսքում անդրադարձել է հայ-քաթարական հարաբերություններին, ինչպես նաև Հայաստանում ստեղծված իրավիճակին։ Մենք պարտավոր ենք առաջ գնալ։ Դա կյանքի տրամաբանությունն է։ Հայերի ամենամեծ արժեքներից մեկը գոյատևման շատ ուժեղ զգացում է։ Եթե մենք կարողացենք գոյատևել մեծ եղեռնից հետո, եթե կարողացել ենք վերականգնվել մեծ եղեռնից հետո, եթե կարողացել ենք աշխարհի տարբեր կենտրոնում, Քատարից մինչև Լոս Անջելես, Բուենոս Այրես, Մոսկվա, մեզ վերգտնենք եւ Ռուսաստանի հեռավոր Սիբիրի քաղաքներում եկեղեցի եւ դպրոց կառուցենք եւ հայ մնանք, ապա ասենք, որ ունակ է ապագային նայել վերականգնվել առաջ գնալ։ Այս պարտությունը ցավալի է, ողբերգական է, որտեղ ունենք հազարավոր երիտասարդ կյանքեր կորցված, ունենք գերության մեջ տաներ, որոնց ամեն ինչ պետք է արել, որպեսզի վերադարձնենք, նրանցից յուրաքանչյուրը մեր ընտանիքի անդամ է, բայց նաև պետք է ապագայի մասին մտածենք, որտեղ եթե այսօր չմտածենք ապագան, հետո ավելի մեծ դժվարության ենք հանդիպելու։ Եթե կարողանանք ունենալ հստակ տեսլական, հստակ ծրագիր, կարգապահություն, նվիրվածություն, ազգովի միանանք, ապա ես վստահ եմ, այս վիճակից դուրս կգանք, մեր ժողովրդի նույն անցյալը ապացուցում է այն, որ մենք ունենք այդ բոլոր բարձրագույն արժեքները, որպեսզի այս վիճակից դուրս գանք եւ մտածենք հետագա հաղթանակների՝ տնտեսական, քաղաքական, ժողովրդագրական։ Երևանում դեկտեմբերի 12-ին սկսում է աշխատանքը հանրային տրանսպորտի նոր շարժակազմը, հայտնում են Երևանի քաղաքապետարանից։ Մինչ միասնական էլեկտրոնային տոմսային համակարգին անցնելը, վճարման սարքը կընդունի միայն 100 դրամանոց մետաղադրամներ։ Երևանի քաղաքապետարանը խնդրում է ավտոբուսից օգտվելիս ունենալ 100 դրամանոց մետաղադրամներ։ Դեկտեմբերի 12-ից միջին դասի նոր ավտոբուսներով կսպասարկվեն Երևանի ներհամայնքային ավտոբուսային հետևյալ երթուղիները 3, 20, 97, 99. Սիրելի երևանցիներ, տրանսպորտային բարեփոխումների շրջանակում մայրաքաղաքում սկսում է աշխատանքը հանրային տրանսպորտի նոր շարժակազմը։ Կարևոր է իմանալ, որ նոր ավտոբուսներ պետք է մուտք գործել միայն առջևի դռնից։ Վճարել ուղևորության սկզբում մետաղադրամ ընդունող սարքի միջոցով։ Ուղևորության վերջում ավտոբուսից դուրս գալ հետևի դռնով։ Մինչև միասնական էլեկտրոնային տոմսային համակարգին անցնելը, վճարման սարքը կընդունի միայն 100 դրամանոց մետաղադրամներ,
Խնդրում ենք ավտոբուսից օգտվելիս ունենալ 100 դրամանոց մետաղադրամներ։ Բարի երթ։ Կարմիր բլուրում գարնան անձրևից հետո նկատվել է թաց հողի վրա ուրվագծված պատերի շարվածք։ Հասկանալի դարձավ, որ գործ ունենք ուրարտական շրջանի կառույցի հետ։ Պատմում է Էրեբունի պատմահնագիտական արքելոս թանգարանի փոխտնօրեն Կարմիր բլուր մասնաճյուղի նախկին ղեկավար Վահե Սարգսյանը։ Սա Հայաստանում բացված դեռևս միակ նման մոնումենտալ կառույցն է։ Տարածքի ճարտարապետական հատակագիծն ու անմիջապես ամրոցի դարպասների մոտ գտնվելը մասնագետներին հուշում է։ Սա 2650 տարվա քարավանատուն է։ Կարմիր բլուրում գարնանը անձրևից հետո նկատեցինք թաց հողի վրա ուրվագծված քարից շարված պատերի գոյությունը, որից հասկանալի դարձավ, որ մենք այստեղ գործ ունենք ուրարտական շրջանի մի վիթխարի կառույցի հետ։ 50 տարվա դադարից հետո Կարմիր բլուրում միջնաբերդի հարակից տարածքում ամիսներ առաջ սկսվեցին պարբերական պեղումներ։ Հանգանակություն արվեց եւ գլխավորապես այդ գումարներով պեղումները իրականացվում են։ Այստեղ մենք տեսնում ենք կիսակոպտատաշ բազալտից շարվածքը, պատը, որը բացվում է 240 մետր, որը արդեն ինքնին կարող է մեզ հուշել, թե ինչ վիթխարի կառույց է այստեղ բացվում։ Սա Հայաստանում բացված դեռևս միակ նման մոնումենտալ կառույցն է։ Տարածքի ճարտարապետական հատակագիծն ու անմիջապես ամրոցի դարպասների մոտ գտնվելը մասնագետներին հուշում է գործ ունեն 2650 տարվա պատմությամբ քարավանատան հետ։ Գործ ունենք ըստ երևույթին արքայական ախորի հետ, որը կարող էր ունենալ նաև քարավանատան գործառույթ։ Տեսեք, ինքը բաղկացած է 3 մասից. պատը, սալահատակը, այնուհետև ավելի ցածր պատը, որտեղ մենք ունենք այս կլոր սյան խարիսխները, որոնց վրա գերաններն են տանիքի համար արվել։ Միջնամասում ունենք տեղ, որտեղով մարդիկ էին քայլում, հա, եւ նույնի հայելային արտացոլումը մյուս կողմը։ Շատ հետաքրքիր էր այս հատվածում աշխատելը, քանի որ 1971 թվականից հետո այս հատվածում բնակավայրի այս հատվածում ըստ երևույթի պեղումներ չի եղել։ Դու ինչ-որ նորություն ես գտնում ոչ միայն հայության, այլ նաև համաշխարհային նշանակության ինչ-որ բան ես գործ ես կատարում։ Հնագիտական շերտերը բացելիս պարզ երևում են վառված գերաններ, ինչը պատմում է մեծ հրդեհի կամ հրդեհների մասին, որից հետո կառույցն անընդհատ վերափոխվել ու վերակառուցվել է։ Պեղումների ընթացքում տարածքից գտնվել են խեցեղենի բեկորներ, կենդանիների մնացորդներ։ Այս հատվածից մենք գտել ենք ձիերի ոսկորներ եւ ցուլի մեկ ատամ։ Հետաքրքիր է, որ վերին շերտերում արդեն ունենք մանր եղջրավոր անասունների ոսկորներ, հողից հատուկ անալիզը իրականացվելու Կոպենհագենում, որտեղ հողից ԴՆԹ են առանձնացնելու, փորձելու են կենդանիների, եւ Իտալիա, ինչպես նաեւ Գերմանիայի կարևորագույն լաբորատորիաներից մեկում։ Պեղումները կշարունակվեն նաև հաջորդ տարի։ Կարևոր է, որ գտնված կառույցը ոչ թե կրկին հողով փակվի, այլ ստեղծվեն հատուկ ծածկեր, որոնք թույլ կտան պահպանել այն ու ներկայացնել այցելուներին։ Վերջին 2-3 տարում լայնածավալ աշխատանք է իրականացվել։ Ցավոք սրտի գիտեք, որ Կարմիր բլուրը վերածվել էր շինախ թափելու մի վայրի, եւ ամբողջովին այդ հնավայրը ծածկված էր շինարական աղբով, ուրեմն մեծածավալ աշխատանքի արդյունքում այնտեղից գրեթե ամբողջությամբ արդեն շինախը հեռացված է։ Հաջորդ տարվա բյուջեով նախատեսված է Կարմիր բլուրում բավական մեծ ծավալի բարեկարգման աշխատանք կատարել, ճեմուղու որոշակի հատվածը, որտեղ բավական մեծ է եւ ամբողջովին մաշված, նոր լուսավորություն, նստարաններ, աղբամաններ, անվտանգության տեսախցիկներ, նաեւ ավտոբուսների, այսինքն տուրիստական կամ այցելուների մեքենաների համար փոքրիկ կայանատեղի ցուցանակներ։ Ի դեպ, սա ակտիվ քաղաքացու այս ծրագրի շրջանակներ ներկայացված նախագիծ է։ Բարեկարգումից հետո, երբ տարածքն ավելի ներկայանալի դառնա, ծրագրերը կուղվեն հնավայրի զարգացմանն ու հանրահռչակմանը։ Քաղաքապետարանը հետագայում մտածում է նաև տարածքում թանգարանային շենք կառուցելու մասին։
Նոր պեղումները կարմիր բլուրի պատմության նոր էջ են բացում, ուր արտական ժամանակաշրջանի նախորդող ու հաջորդող պատմությունը բացահայտելու և մեր երկրի հարուստ ճառանգությունն աշխարհին ներկայացնելու համար։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության Երևանի Աչափնյակ համայնքի երեխաների սոցիալական հոգացության կենտրոնում կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաներին և նրանց ընտանիքներին շարունակվում է տրամադրել սոցիալական, հոգեբանական, իրավաբանական և այլ ծառայություններ։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ կենտրոնը իր գործունեությունը սկսել է 2005 թվականից և խնամքից հերեկային ծառայությունները տրամադրում 6-ից 18 տարեկան կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների։ Կենտրոն հաճախում են 100 երեխաներ և ըստ գնահատված կարիքների ստանում են բազմամասնագիտական ծառայություններ։ Կենտրոնի ամբողջ նպատակն է օգնել աջակցել երեխաներին և նրանց ընտանիքներին ինքնուրույնաբար հաղթահարելու իրենց դժվարությունները, զարգացնելու ներուժը, ինչպես նաև նրանց անձնային աճը։ Այս իմ ամուր այն իմ ամենաառաջին աշխատանքն էր։ Առաջինը ընկերանի, երբ ես եկա, առաջինովանից ես սկսեցի լավ գործել։ Գորգագործինը շաբաթը 3 անգամ է, դե իմ երբ իմ հերթը չի լինում, դե ես գալիս եմ ամեն օր, որ իմ գորգերը ընդհատանեմ։ Բազմամասնագիտական թիմի գնահատման արդյունքում յուրաքանչյուր երեխայի համար կազմվում է անհատական սոցիալական ծրագիր, ըստ որի կազմվում է նաև նրանց հետ աշխատանքի ընթացակարգը և դա իրականացվում է համատեղ ուժերով խմբի և թիմի անդամների հետ միասին։ Երեխաները ստեղ ստանում են սոցիալ-հոգեբանական, սոցիալ-մանկավարժական, սոցիալ-իրավական աջակցություն, ինչպես նաև օգտվում են բազմաթիվ զբաղվածություններից, նկարչություն, գորգագործություն, ձեռքի աշխատանք։ Շատ կարևոր է երեխայի աջակցության գործընթացում ծնողների ներգրավվածությունը։ Այդ նպատակով ժամանակ առ ժամանակ կազմակերպվում են ծնողավարման հմտությունների զարգացման ուղղված դասընթացներ, որի շրջանակներում ծնողներին օգնում են մեր մասնագետները հասկանալու իրենց երեխաների մոտ առկա դժվարությունները, ինչպես նաև զարգացնելու այնպիսի հմտություններ, որոնք կօգնեն իրենց առավել արդյունավետ դարձնելու այդ դժվարությունները հաղթահարելը։ Երևանի թիվ 6 արհեստագործական պետական ուսումնարանի 14 ուսանող չվերադարձավ 44-օրյա պատերազմի մարտի դաշտից։ Ուսումնարանի Բաքու տղաների հիշատակին նվիրված հուշաքարը կհիշեցնի զինվորների ընդհատված կյանքերի, իսկ նրանց անվանական ծառերը կյանքի շարունակության մասին։ Մանդրամասները Իրական Լուրերի անդրադարձում։ Պիտի ապրենք, ապրեցնենք, ես կոչ կանեմ էր հերոս մայրերին, այո, ուժեղ պիտի լինենք, ուժեղ պիտի լինենք ու պիտի նորից իրանց վերածնում տանք, իրանք նորից պիտի ապրեն, որ ոչ ոք չկարծի, որ մենք կոտրվել ենք։ Այնքան ուժեղ պետք է լինեն բոլորը, որ կարողանան պայքարեն, հաղթահարեն։ Այն ինչ կիսատ թողել են մեր երեխեքը, մեր ապակա սերունդը պետք է կատարի, հասնի հաջողության։ Մենք հաղթանակ ունենալու ենք անպայման։ Հույսուն եմ, որ մեր տղաները, մեր ապագա զինվորները սերունդը հաղթելու են, ուղղակի համբերություն է պետք։ 11 ժամկետային զինծառայող և 3 կամավոր, 13 զոհ և 1 անհետ կորած։ Երևանի թիվ 6 արհեստագործական պետական ուսումնարանի Բաքն է, ծառուղի որտեղ ամեն ծառ գրում է մի զինվորի անուն, պատերազմից չվերադարձած ուսանողներն են։ Նրանց կրտսեր ընկերներն են, բանակային համազգեստ նորվա խորհրդի համար է։ Ուսումնարանի Բաքում բացում են 44-օրյա պատերազմում զոհված ավակ ընկերների հիշատակի խաչքարը։
Գուշակարը կհիշեցնի ընդհատված կյանքերի մասին, իսկ ծառերը կյանքի։ Հենց կյանքի մասին խոսելով էլ սկսվում է մեր զրույցը զովաս տղաներից ժամկետային զինծառայող Մանուկյան Լևոնի մայրիկի հետ։ Տիկինն էլին սպասում է զույգ երեխաների լույս աշխարհ գալուն։ Լևոն է ծնվելու, ասում է նա. Հավատացեք, ես շատ դժվարությամբ եմ այս քայլին գնացել։ Նա ինձ երազ եկավ, երազից ինձ ցուլիկներ նվիրեց։ Ասաց, մերս այս ցուլիկների լավ կպահես։ Ես 4-5 ամիս չէի կարողանում իր հետ չլինելու պահով, չէի կողմորոշ, բայց փառք Աստծո, ստացվեց 2 այո հերոս զավակ, որը որ պիտի կրեն, իմ հերոս Լևոնիս, անունը և քույրիկը, չգիտեմ, ես միշտ ուժեղ եմ եղել, ինքը ինձ միշտ ասում էր, մայր, դու պիտի չկոտորվես, դու պիտի ուժեղ լինես։ Ինքը միշտ ասում էր, ես գալու եմ, մամ, մենք հաղթելու ենք ու գալու եմ, այո, ինքը հաղթած հերոսը երկնքում։ Հիշում է ուսումնարանում Լևոնի անցած ճանապարհը, ընտրած մասնագիտությունը, տղայի երազանքները, դրանք նպատակի վերածելու բնավորությունն ու նրա հետ կապված բոլոր սպասելիքները։ Իսատ մնացին, նշում է տիկինն էլին։ Այս կառույցը համարելով տղայի դեպի նպատակներ տանող և սկիզբ և ավարտ։ Մեծ կյանքի ուղին այստեղ դեռ չսկսված ավարտվեց մարտի դաշտում։ Նպատակները իմ տղայի շատ մեծ էին, շատ շատ մեծ էին, ու պիտի միշտ իր անունը բարձր բավի, ու միշտ պիտի հիշվի, որ ինքը այո հերոս է։ Ինքը զոհվեց 20 հոկտեմբերի 14-ին։ Մինչև այդ ինքը Թալիշում բոյի տալով շրջափակում բան մեջ ընկնելով հասավ Մադաղի զինվորին։ Ինձ զանգ տվեց հոկտեմբերի 8-ին, ասեց, մամ ջան, ես փրկվել եմ շրջափակումից դուրս եմ եկել։ Զանգներ մաքրում, որ ինձ որդին նորից մեկներ ծառայության։ Ինքը բոյից առաջ մի արտահայտություն է արել իր ընկերոջը, որ գնում ենք ընկերներով, կռվում ենք միասին, հաղթում ենք միասին, զովում ենք միասին, Թուրքին հողջուն ենք տալու։ Ինձ համար այնքան դժվար է, որ ես իրեն ճանապարհեցի ու չընդունեցի։ Ուսումնարանի ներսում ենք, տղաների հիշատակի անկյունն է նրանց լուսանկարներով, մայրերը զրուցում են, կիսում հուշերը, տղաներից մեկի Հրանտի մայրիկի հետ զրույց ենք սկսում։ Վարսավիրական բաժին ընտրեց, դնաց մենք կուզենք խոհարարական տենց ընտրել, ինքը սեր ուներ խոհարարականի հետ, նպատակներ ուներ շատ, շատ, անսպառ էներգիա կար Հրանտիս մեջ։ Հիշում է 2020-ի հոկտեմբերի 12-ը, վերջին հեռախոսազրույցը։ Հրանտն իրեն հատուկ հանդարտությամբ ինքն է ընտանիքին հանգստացրել։ Դուք ձեզ լավ նայեք։ Նենց էր խոսում, նենց էր արտահայտվում, որ իրանց մոտ ոչ մի բան չկա, ամեն ինչ կարգին է։ 13-ից էլ լուրջ ենք ունեցել։ Հետո հետաքրքրվեցինք, հասկացանք, որ այդտեղ այդ բոլոր զինվորները զոհվել են Ֆիզուլիում։ Այդ տարածքում, այդ հարավային թևը շատ ուժեղ ռմբակոծվել է, ոչ ոք, կարելի ասել շատ քիչ մարդիկ են փրկվել։ Շատ երկար համեկանք մարմինը, չէին թողում, որը տեղից դուրս հանեն, իրանց հսկողության տակ էր թուրքերի։ Հունվարի 29-ին դենկան հաստատվեց, որովհետև ոչ մի ոչ փաստաթուղթ կար մոտը, ոչ մի բան չկա։ Ուզենք ունեմ մի անգամ գրկի տխուսը, այդ վերջին աշխարհն չի կարող ածատամ։ Բոլորը մերն են, ասում է ուսումնարանի տնորեն ու նկատում, անսովոր է նրանց մասին անցյալով խոսելը։ Իրենց չարաճճությամբ, իրենց ժպիտները մնացել են իր շողության մեջ, այստեղ ունեինք Կուջոյան Մխիթարը, որ տրանսպորտային միջոցներ էր ավարտել հենց այդ տարին, ասեց, ուզում եմ խոհարար դառնամ, ասի, Մխիթար ջան, գործերդ բեր, մինչև կարողացավ արդեն, որ պետք է գործերը բերեր, պատերազմը սկսվեց և ինքը կամավոր գնաց, ասեց, ինձանից փոքրերն էին, ես պետք է գնամ պաշտպանեմ։ Մի անգամ գնաց եկավ, հանդիպեց մեզ, ասի, Մխիթար ջան, զգուշ կլնես տղաս, ասեց, հա, խնդիր չկա, ես ուր էլ գնամ, և նույնահետ եմ գալու ձեր մոտ, ընկեր Գրիգորյան, ու այդպես հրաժեշտ տվեցին, գնաց էլ չվերադարձավ։ Սարա Ղազարյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական Լուրեր։ Իսկ այժմ համավարակի մասին, դեկտեմբերի 11-ին ժամը 11-ի դրությամբ Հանրապետությունում հաստատվել է կորոնավիրուսի 290 նոր դեպք, մեկ օրում կատարվել է 6700 թեստավորում, առողջացել է 610 պացիենտ, արձանագրվել է մահվան 21 դեպք, ընդհանուր կատարվել է 2,440,627 թեստավորում, առողջացել է 324,834 մարդ։
Իսկ Արցախում դեկտեմբերի 10-ին կատարվել է 394 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 30 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 97 վարակակիր։ Բժիշկները 13 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 52-ինը ծանր։ Իսկ այժմ միջազգային լրահոսից Միացյալ Նահանգների արևելքում տորնադոյի հետևանքով մասամբ փլուզվել է Իլինոյս նահանգում Ամազոն ընկերության պահեստը, տասնյակ մարդիկ փլատակների տակ են։ Արկանզանս նահանգի ծերանոցում փլուզման հետևանքով 2 մարդ է զոհվել, 5-ը տուժել են։ Թեննիսի նահանգում զոհվել է 3 մարդ, Կենտուկի նահանգում զոհերի թիվը գերազանցում է 50-ը։ Կենտուկի նահանգապետ Էնդի Բեշիրը նշել է, որ նահանգում հայտարարվել է արտակարգ իրավիճակ։ Տարերային աղետի հետևանքների դեմ պայքարին ներգրավվել են Կենտուկի ազգային գվարդիան և նահանգային ոստիկանությունը։ Միջազգային այլ նորություններին կծանոթացնի Լուսինե Աղարսայանը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Իսրայելի արտգործնախարար Յարի Լապիդիի հետ քննարկել է երկկողմ հարաբերությունները, Պաղեստինա-Իսրայելական կարգավորումն ու Իրանի հետ կապված իրադրությունը։ Քննարկմանը խոսվել է Միացյալ Նահանգների և Իսրայելի միջև երկկողմ հարաբերությունների կարևորության Պաղեստինա-Իսրայելական խնդիրների տարածաշրջանային զարգացումների մասին, մասնավորապես մեր այն դիրքորոշման, որ չի կարելի թույլ տալ Իրանին ունենալ միջուկային զենք, ասվում է Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի ծած հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հետաձգել է Ուկրաինային ռազմական օգնության տրամադրումը։ Որոշման մասին նախատեսվում էր հայտարարել նախորդ շաբաթ, սակայն Սպիտակ տունը որոշել է ժամանակ տրամադրել երկու երկրներին իրենց միջև լարվածությունը թույլատնելու համար։ Միացյալ Նահանգներին ուղված Ուկրաինայի հայցը ներառել է հակաօդային պաշտպանության համակարգեր, հականնավային հրթիռներ, հակատանկային հրթիռներ, արդիականացված հրետանային զինամթերք, բժշկական պարագաներ։ Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Սերգեյ Վերշինինը հանդիպել է Թուրքիայի արտաքին գործերի փոխնախարար Սեդատ Օնալի հետ, հայտնում են Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի մամուլի ծառայությունից։ Նշվում է, որ մտքերի լայն փոխանակում է տեղի ունեցել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի օրակարգի արդի հարցերի վերաբերյալ։ Կողմերը շեշտը դրել են տարածաշրջանային խնդիրների վրա, այդ թվում Սիրիայում, Լիբիայում և Լեռնային Ղարաբաղում հուսալի կարգավորման հարցերի։ Առնվազն 2 մարդ է մահացել Միացյալ Նահանգների Արկանզաս նահանգի Մոնետ քաղաքում տորնադոյի հետևանքով տարեցների տան մասնակի փլուզման պատճառով։ Եվս 20 մարդ գտնվում է փլատակների տակ։ 5 անձի հաջողվել է դուրս գալ փլատակների տակից, դեպքի վայրում են փրկարարական ծառայությունները։ Աֆղանական Քաբուլի արևմտյան մասում հզոր պայթուն է տեղի ունեցել։ Այդ մասին հաղորդում են տեղական լրատվամիջոցները։ Նախնական տվյալներով Դաշտ Բարչի դպրոցական կայարանում, որը գտնվում է Քաբուլի արևմուտքի 6-րդ շրջանում, պայթել է միկրոավտոբուսը։ Պատահարի մանրամասների, այդ թվում զոհերի մասին տեղեկատվություն դեռ չկա։ Ավելի ուշ պայթյունի պատասխանատվությունը իր վրա է վերցրել Իսլամական պետություն խմբավորումը։ Սինգապուրի առողջապահության նախարարությունը հավանություն է տվել կորոնավիրուսի դեմ Pfizer պատվաստանյութի կիրառումը 5-ից 11 տարեկան երեխաների համար։ Մասնագետները նշել են, որ երեխաների պատվաստման առավելությունները գերազանցում են հնարավոր ռիսկերը, հատկապես հաշվի առնելով կորոնավիրուսի նոր շտամմների իհարկե գալու հանգամանքը։ Պատվաստումներն իրականացվելու են առաջին և երկրորդ տեղաչափի միջև 21 օրյա ընդմիջմամբ։ Այսօրվա դրությամբ Սինգապուրում լիարժեք պատվաստված է ողջ բնակչության 87%-ը կամ ըստ տարիքի և առողջական դրության թույլատրելի բնակիչների 96%-ը։ Լուսինե Ղարսայան, Իրական Լուրեր։ Եվ ամփոփ եղանակի մասին։ Դեկտեմբերի 12-ից 16-ը Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը և առավոտյան ժամերին լեռնային և նախալեռնային գոտիներում ճանապարհները կպատվեն մերկասառույցով։ Արարատյան դաշտում առավոտյան ժամերին հնարավոր է մառախուղ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Ամփոփիչ թվարկման համար նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, հաջողություն։